Հանավանդ ձեր տեսակետից է շատ մեծ պրոբլեմը, չէ՞, իրոք եմ ասում, հիմա հաջորդ օրը, հաջորդ պահին բան Աստվածչանի նոր սուրմալուներ, նոր չգիտեմ ինչ, հետո հարցը ինչ արներ, բա կառավարությունը ինչ էր անում, բա կառավարությունը ուր էր նայում, կառավարությունը երբ որ գնում է հարց լույսի, ասում են, բայց մարդիկ 2 կոպեկ են աշխատում, ստեղ լավ ոչինչ չէ, մի հատ է սալյուտ են վաճառում, թող այդ սալյուտը վաճառի։ Ընդհանրապես ասում եմ, այդ հարցերում մենք կոմպրոմիսներ պետքա չունենանք, նաև տեսչական մարմինները պետքա իմանան։ Ես ուզում եմ, որ չենք հայտարարել այդ մասին, բայց նաև ուզում եմ ասեմ, որ եւ տեսչական մարմինները համակարգող գրասենյակի ղեկավարի եւ տեսչական մարմնի ղեկավարի պաշտոնանկությունը կապված է Սուրմալուի դեպքերի հետ։ Երբ որ իմ տված ուղիղ կոնկրետ հանձնարարականը չի կատարվել, երբ որ ես ասել եմ գնացեք եւ կանխեք բանի Լիբանանի պայթյունից հետո, Բեյրութի պայթյունից հետո, հստակ հանձնարարական եմ տվել, ասել եմ գույքագրեք եւ բացառեք որևէ հնարավորություն, որ Հայաստանում նման բան կկրկնվի։ Այդ հանձնարարականից ուղիղ 2 տարի հետո տեղի ունենում Սուրմալուի պայթյունը։ Մենք ընդհանրապես պետք է նաեւ ես էլ արձանագրենք, որ անհատական պատասխանատվությունը շատ կարեւոր բան է։ Վարչապետի կողմից տրված հանձնարարությունը, ես չպտի հիշեմ, շապատը մեկ զանգեմ, ասեմ, հիշում եք ձեզ ինչ հանձնարարական եմ տվել։ Երբ որ եկավ այդ հանձնարարականը չկատարված լինելու փաստը արձանագրվեց, պետքա ամենայն հարգանքով, առանց որևէ բանի, բոլորի նկատմամբ շատ մեծ հարգանք ունեմ եւ բնական այդպես է պետք է լինի, այլ կերպ չի կարող լինի։ Բայց հնչեց, էլի եմ ասում, ասենք 3 հարցու պատասխանի ժամանակ։ Նույնիսկ իմ ելույթում, եթե ես ասում եմ, պետք է այսպես լինի, երեք օրինակ պարոն Ղուլարյան, ասել եմ աշխատակազմի ղեկավարին, նորից այդ հանձնարարությունը հիշեցնի։ Երեք ես ազգային ժողովի ամբյոնից ասել եմ, որ մեր նախագծման կուլտուրան, հատկապես հանրային նշանակության շենքերի պետք է փոխվի։ Նախագծումն այն չի, որ մենք շենք ենք կարը, նախագծումն այն է, որ մենք պատվերը տալու պահին գիտենք պատի որ հատվածում ինչ նկարա կախած լինելու։ Եվ սա բովանդակուց այդ նկարը պետք է համապատասխան բովանդակությամբ զբաղված լիազոր մարմնի կողմից նկարագրված հաստատված լինի։ Թե չէ այսօր ինչ ա մտնում, ամեն անգամ ճիշտ ամենք այդքան գովում ենք, ուրախ ենք, այդ դպրոցներ են կառուցում եւ այլն, որտեղ մտնում ենք, մի պրոբլեմ երևում ա։ Որտեղ մտնում ենք դպրոց, նոր կառուցված դպրոց, մեկ էլ տեսնում ենք, ասենք ենթադրենք պատին պատի թերթերա, օրինակ կպցրած։ Շատ լավ է, բայց կարելի է նախագծել, որ պատի թերթի համար ստենդ պետք է լինի, որպեսզի պատերը չվնասվեն։ Կամ ենթադրենք, ասենք մեխերով կամ չգիտեմ ինչերով նկարներ կախած։ Ասենք պարզ ամեն անգամ մտնում ես, չես ուզում տրամադրությունը փչացնես, բայց այդ ամեն ինչ հետ կա, չի թողում։ Դա մենակ մեխի հարց չի, դա կուլտուրայի հարց է։ Դա պետության, պետականության, բովանդակության հարց է։ Եվ ես ակնկալում, ես հասկանում եմ, որ մենք չենք կարող հենց վաղը դա անել, բայց ես պետք է տեսնեմ, որ X պահից վերջ արդեն գալիս եք ասում, ահա, ենթադրենք դա 6 ամիս հետո է, թե երբ է, ահա մենք ունենք առաջին նախագիծը, որտեղ գիտենք, թե ծորակի մագնիշը ինչպեսին պետք է լինի։ Որպեսզի մենք համոզված լինենք մեր պետական ներդրումը ինչքանով արդյունավետ, որովհետև դա հետագա սպասարկման վրա փող ծախսել չծախսելու հարց է եւ այլն եւ այդպես շարունակ, բայց հիմա այդ ուղությամբ չեմ ասում։ Ես նկատի ունեմ, երբ որ կառավարության նիստում ընդհանրապես վարչապետի կողմից, կառավարության կողմից հնչում են ուղերձներ, պարտադիր չի, որ գնանք մի հատ էլ հետևից ձևակերպենք հանձնարարական ժամկետի կատարումը այսքան։ Պետք է այդ ամեն ինչի գիտություն ընդունվի և իրականություն դառնա։